Շարունակում ենք մեր աշխատանքը առաջինի եթերում։ Հարցազրույցով մեր հյուրն է հանրային գործիչ Միքայել Հայրապետյանը, բարևձեզ պարոն Հայրապետյան։ Բարևձեզ։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Երեք Սարդարապատում տեղի ունեցածը, որ հայ առաքելական եկեղեցու ղեկավարին, կաթողիկոսին թույլ չեն տալիս մուտք գործել Սարդարապատ, տարբեր գնահատականներ է արժանացել։ Անձամբ ես չեմ կարող միանշանակ վերաբերմունք ձևավորել այս գործողության նկատմամբ, կուսեի դուք կիսվեիք ձեր նկատառումներով։ Անկախ ամեն ինչից դա լկտիություն է իշխանությունների կողմից, թույլ չտալ ամենայն հայոց կաթողիկոսին և մնացյալ հոգևորականներին մուտք գործել Սարդարապատի հուշահամալիր, որովհետև անկախ այն բանից, թե Հայաստանի ամենայն հայոց կաթողիկոսը Գարեգին երկրորդն է, դա դեռ չի նշանակում, որ Աստված չկա, ինչպես որ անկախ այն բանից, որ Հայաստանի Հանրապետության առաջին դեմքը Նիկոլ Փաշինյանն է, դա դեռևս չի նշանակում, որ հայ ժողովուրդը ապագա չունի եւ տգետ է, դա ամենևին դա չի նշանակում, այստեղ արդեն անձի խնդիր չէ, անձին ինչ ուզում եք ասեք, ոմանք կպաշտպանեն, ոմանք չեն պաշտպանի, այստեղ առաջին անգամ իրոք խոսքը կառույցի ինստիտուտի մասին էր, չէր կարելի, որտեվ շիլափլաֆ է մերոնց ուղեղներում, ինչպես որ օրինակ պարոն վարչապետը արժեքներ էր թվարկում, չէ ազգային արժեքներ, շիլափլաֆ էլ այնտեղ ազնվություն, այսինքն ավստրալացին կարող է ազնիվ չլինել գերմանացին, չգիտեմ, հույնը, թուրքը, ֆրանսիացին, եւ հետո դրա կողքին մայրենի լեզու, եկեղեցի, հայ առաքելական եկեղեցի բան, այնտեղ մենակ մնացել էր, որ չգիտեմ, ավտոբուս կամ բոթաս խառնեին, հետո շիլափլաֆ էր դա, հասկանում եք, դրա համար որոշակի տրամաբանությունը պետք ունենալ, մենք չունենք, հիմա այդ նույն տրամաբանությամբ, եթե առողջ է մեր տրամաբանությունը եւ առողջ են մեր բնազդները, ապա պիտի հասկանայինք, որ սա եզակի այն դեպքն է, երբ կաթողիկոսը իր անձը չէ որ ներկայացնում, այլ ինստիտուտը ներկայացնում, եթե այսքանը չենք պատկերացնում, ուրեմն ձեր ասած այդ տարբեր կարծիքներ բան պետք չէ թաքնվել ամենևին բազմակարծության թիկունքում, դա բազմակարծության հետ որևէ կապ չունի։ Տեսեք, պարոն Հարապետյան, այսօր ես լսեցի Նիկոլ Փաշինյանի բացատրությունները, որը նա տվել է լրագրողների, ինչ է պատասխանում պատասխանելով այդ հարցին, տրամաբանությունը հետևյալն է իշխանության, որքանով ես հասկանում եմ, որ այնինչ չի հաջողվել Վազգեն Գալստանյանին կամ Բագրատ Գալստանյանին, փորձել է անել Գարեգին երկրորդը, իշխանությունը դա է տեսել, այսինքն փորձել է հրահրել միջադեպ, որը սա իմ գնահատականն է, պատիվ չեր բերի ոչ ձեր նշած ինստիտուտին, եկեղեցուն, ոչ էլ մի ինստիտուտին, իշխանությանը, կառավարությանը, արդյոք այդ պահին ես ուղղակի վարկած եմ առաջարկում, եթե դա այդպես է եղել, ոստիկանության գործողությունները ճիշտ չէին, հաշվի առնելով, որ այդ իրավիճակը, եթե տեղի ունենար, որի մասին ակնարկում է Փաշինյանը, մենք ունենենք ավելի մեծ հայտարարություն։ Ես չեմ լսել պարոն վարչապետի բացատրությունը եւ լսելու ցանկություն էլ չունեմ, որովհետեւ դա միարժեք է, այնպես չէ որ եկեք քննարկենք, ասենք թթվածին անհրաժեշտ է մարդու համար, թե ոչ, անհրաժեշտ է արդյոք մայրենի լեզվով մտածել, թե մեկ այլ լեզվով մտածել, կան աքսիոմաներ, թեորեմաներից բացի, որոնք ամենևին ապացուցման կարիք չեն զգում, եւ եթե այնպիսի բացատրություն է տվել, ինչպես իր արժեքների մասին պատկերացումներն են, հույժ վիրավորական կլինի, դա մարդկային բանականությանը նետված ձեռնոց կլինի, եթե հետևենք պարոն վարչապետի այդպիսի մտավարժանքներին, բացարձակապես չի հետաքրքրում, բայց այստեղ ուրիշ երանգներ կան, գիտեք, հիմա տեսնում եմ, որ տեղից վերկացողը կամ ռուսական ֆեյսբեներից ծնվողները կամ արևմտյան գրանտներից լափողները իրենց իրավունք են վերապահում ինստիտուտին, արդեն կպնել, դիպչել ինստիտուտին, եւ Նիկոլ եւ մյուս կողմից էլ Նիկոլ Փաշինյանին հայողները այնպիսի լկտիության են հասել, որ արդեն ոչ թե կոնկրետ անձի են դիպչում, այլ դիպչում են ինստիտուտին, բարձրագույն ինստիտուտին, պետականությանը, դա նշանակում է, որ ես որպես մասնավոր անձ ինձ իրավունք եմ վերապահում մի կողմ քաշվել եւ տխուր հետևել, թե ինչպես ռուսական միևնույն կենտրոնից
կատարում են միևնույն հանձնարարությունը, թե հայ բարձրաստիճան հոգևորականները, թե Հայաստանի պետության ղեկին հայտնվածները, նրանց երկուսի նպատակն էլ քաոսային վիճակ ստեղծելն է, որովհետև ռուսական պատվերն է այդպիսին, որովհետև ձերք են խաղում, իհարկե, եւ գեներացնում են հասարակության մեջ ապելություն, առանց այդ էլ դա չափազանց շատ է, ուղղակի պրնկ է, պրունկ լցված է, դատարկել է պետք այդ ապելությունը, այդ գոլորշու բաց թողումը պետք անել, ոչ թե հակառակը, բայց չի հաջողվելու մեզ, նորմալ մտածող մարդկանց չի հաջողվելու, որովհետև նորմալ մտածող մարդիկ պարտված են Հայաստանում, չարաչար պարտված են ռուսական հատուկ ծառայությունների երկու, որովհետև փոքրամասնություն են, այո, որովհետև փոքրամասնություն են, որովհետև 30 տարին բավարար չեղավ, որպեսի ոչ ստամոքսից գնացած գրգիռներով մտածողների մի շերտ ձևավորվեր Հայաստանում, բոլորը մտածում են միայն ստամոքսով, մտքի մարդիկ, որոնց առաջնորդողը միտքը պիտի լիներ մտքից եկող ազդակները եւ ոչ թե ստամոքսից եկող ազդակները, ցավոք սրտի պարտված են, ես կարծեմ թե այդպիսի մի բան 2 տարի առաջ էի գրել, որ ես այո ինձ եւ իմ տեսակը համարում եմ պարտված, ես ընդամենը կարող եմ ցավ հայտնել կամ եթե լավ բան եմ տեսնում ուրախանալ դրանով, այո, նրանք կատարում են ռուսական հանձնարարություն Հայաստանում քաոտիկ վիճակ ստեղծել, որպեսի այն, ինչ Ռուսաստանը նպատակադրված է Հայաստանում կատարելու, անխոչընդոտ կատարի, որովհետև պղտոր ջրում ավելի հեշտ է ձուկ որսալը, հիմա ջուրն են պղտորում եւ մեր բարձրաստիճան հոգեվորականները, տեսեք, չեմ ասում եկեղեցին, մի քիչ լուրջ, դա շատ կարեւոր է, եւ մեր ամենաբարձրաստիճան պետության ղեկավարները, որոնք ցավոք սրտի նրանց կարգաբանական աստիճանն ավելի ցածր է նույնիսկ քան եկեղեցու այս միջակայք, եկեղեցու ներկայացուցիչների այս միջակայությունների մակարդակն է, սոսկալի է ուղղակի։ Տեսեք, պարոն Հարապետյան, այն որ ապելությունը գեներացվում է երկու կողմից, ես միանշան եմ ձեզ հետ համաձայն եմ, դա փաստ է։ Ես նաև կարող եմ համաձայնվել նրա հետ, որ եկեղեցին, եկեղեցու բարձրաստիճան ղեկավարությունը միանշանակ նայած նաև մեղադրում են, որ նրանք ԿԳԲ-ի գործակալներ են, այդպիսի բաներ էլ կա, համենայն դեպս իրենց դիրքորոշումը պարզ է, իրենք սպասարկում են ռուսական շահը եւ դա չեն թաքցնում, իշխանությունը դա ցույց չի տալիս, չգիտեմ, միգուցե թաքցնում է, միգուցե իրոք չի սպասարկում, այստեղ ես հարցեր ունեմ, ի՞նչն է ձեզ թույլ տալիս պնդել, որ իշխանությունը նույնպես սպասարկում է ռուսական շահը, փորձենք հասկանալ, ցանկացած քայլ, իշխանության ցանկացած քայլ, որ առերևույթ կարող է թվալ, թե բավականին պետականանպաստ է, ընդ որում ոչ այսօր, ոչ երեք միայն, այլ հենց իշխանության գալու նախորյակից սկսած, պարոն Փաշինյանը շատ լավ հասկանում է, ինքը Ռոդենի արձանի մոտ առաջին օրերի իր հավաքների ժամանակ ասում էր, եթե մի անգամ էլ մենք հասցնենք հիասթափության, ուրեմն ավելի լավ էր, որ սա առած չլինեինք, հիմա փողոց դուրս եկեք եւ առանց այնպես նյարդային գրգռվածություն ունեցողների հարցրեք եւ իրենք ձեզ կասեն, որ իրենք խորապես հիասթափված են, որովհետեւ բարձրացրեցին հատուկ ծառայությունների, ռուսական հատուկ ծառայությունների օգնությամբ, իսկ դրա համար միայն կույրը պետք լինել չտեսնելու համար, որ ռուսական հատուկ ծառայություններն էին նպաստել այդպիսի գեղեցիկ շարժմանը, ընդ որում հենց այդ օրերին դեռևս իշխանության չեկած, ես ձեր հեռուստալիքով ասել եմ, այդ մասին խնդիր չկա, բայց եւ ողջունել եմ դա, ինչու, որովհետեւ թեկուզ պատրանքային, բայց որոշակի ոգեղենության սնունդ պետք էր մեր ժողովրդին, այլապես շատ էր օտարված, հոգեբանության մեջ դա հատուկ տերմին է, օտարումը, մենք օտարված էինք մեր մայր հայրենիքից, մեր պետությունից, մեր ծնողից, իսկ ինչն է այս օրերին ասում, օրինակ 44-օրյա պատերազմի մասին դեռևս կխոսվի, բայց ամենացծուն օրինակը դա է, սովորական հայ գյուղացին, հայ շինականը, հայ բանվորը, եթե իհարկե այդպիսիք մնացել են, ողն ուղեղով իրենց առողջ բնազդով զգում են, որ այստեղ ինչ-որ բան այն չէր, որովհետև ուղղակի սակավամիտ էր պետք լինել այդպիսի հախորնությամբ պահեստազորը կուտակել, միտեղ տանել, դատարկել, դատարկ սարահարթերում, Ֆիզուլիի, Ջեբրայելի
եւ հանկարծ հետ գալ ու դրանց մսաղացի մեջ գցել։ Սակավամիտ է պետք լինել չհասկանալու համար, թե ինչ կատարվեց Արցախում վերջին օրերին, երբ որ լքում էին Արցախի, ինչ իշխանապողություն եղավ։ Մինչև այդ սակավամիտը պետք լինել չհասկանալու, թե սովորական բանական մարդը իրեն թույլ կտար, եթե իհարկե նպատակադրված չէ, իսկ ես բավականին բարձր կարծիք ունեմ մտավոր ունակությունների մասին պարոն Փաշինյանի, Արցախում հենց ասել Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հասկանում եք, այդ պատերազմի պատճառ, առիթ, ինչպես որ շատերը սիրում են ձեր գոլեգաներից օտար լեզվով ասել, ես այդ տերմինը օտար լեզվով չեմ ասի, այո, պատերազմի առիթ ստեղծելու։ Հան Հայրապետյան, բայց օրինակ նույն Փաշինյանը Արցախում իշխանապողության հետ ի՞նչ կապ ուներ։ Ոնց իր վրա է մաքրել, որ Արայիկ Հարությունյանը ինչ որտեղ համարվում էր Փաշինյանի մարդը։ Նրան փոխարինեցին Շահրամանյանով եւ դա եղավ Արցախում ներքին ինչ որ իշխանական կոնսենսուսի արդյունք, հա, Փաշինյանը դրա հետ չկապ ունի։ Դա սովորական թվաբանություն է, նույնիսկ ոչ երկու գործողությամբ, այլ մեկ գործողությամբ ընկալելի։ Եվ դուք ունեք այսպիսի զոր գործիք ասլակության գիտակցության վրա ազդելու, չարժե որ հարցականներ թողնեք։ Գիտեք, փորձում եմ չթողնել, հենց դա ենք անում։ Չէ, դուք հենց հիմա հարցադրում արեցիք, որ ձեզ նման խելացի մարդուս լսելը տարօրինակ է։ Ինչպես կարող էր Արայիկ Հարությունյանը, որը համարվում էր Նիկոլ Փաշինյանի մարդը, իշխանությունը հենց այնպես հանձնել 3 հոգու։ Այսինքն կամ Նիկոլ Փաշինյանը չէր կարող պաշտպանել, իհարկե կարող էր, միջազգայինորեն ճանաչված հանրապետության ղեկավար է ինքը։ Հանձնեցին որպես իրենց վրայից մաքրվի, ինչպես որ Սերժ Սարգսյանը շատ հանգիստ, այսպես կապույտ եզրաշերտով սկուտեղի վրա մատուցեց իշխանությունը Նիկոլ Փաշինյանին, որպեսի 44 օրը չմնա իր վրա։ Նույն ձևով ներողություն ավարտեմ։ Նույն ձևով Նիկոլ Փաշինյանը Արայիկ Հարությունյանին դուրս քաշելով փորձեց այդ մեղքը իր վրա չվերցնել, Արցախի դատարկման մեղքը, պատերազմի մեղքը, 5000 զոհերի մեղքը, տեզերական մեղքն իր ուսերին է, հարց չկա այդտեղ։ 4 ավանցոր։ Բոլորը 5 են ասում, ես ամեն անգամ ուղում եմ 4, ոչ 4, այլ 5։ Ես չեմ ուզենա, որ դուք ուղեիք, ես էլ կասեմ 5, բայց ի՞նչ է, գնացել 100 տարվա մեռելների անուններն ուզում են գրել, իսկ պարոն Փաշինյանին հենց դրանից հետո ես ասել եմ, Հուշամատյան սարքիր, իսկ դա չէ։ Ինչ թվ, որտեղ են այդ թվերը։ Մենք մինչև այսօր ունենք անհետ կորածներ, մենք մինչև այսօր ունենք գենետիկորեն չճանաչվածների դիակներ, որոնց նկարները ցույց տվեցին։ Նրանք հազարը չեն, չէ՞, բայց մի քանի տարի։ Կարծում եմ շատ ավելին են։ Այդ ո՞նց եղավ, որ որևէ բան տարակուսանք չեք հայտնում այն սակավամտության, այն սրբապղծության դեմ, որ եղեռնի զոհերի անուններն են ուզում հրապարակել։ Մենք լրիվ այդտեղ ենք գնում։ Ես ունեմ համաձայն չեմ դրա հետ միանշանակ, բայց դա լրիվ այլ թեմա է։ Չէ, եթե թիվը 1.5 միլիոն նայլ բան է, 5000 կամ 4000 հոգու։ Ես չեմ կիսում այդ մոդելը, դա հիմա 15 հոգու ներկայությամբ եմ ասել, սարկեք Հուշամատյան։ Եթե դպրոց կամ բուխ գնացած լիներ, կհասկանար, որ օրինակ արևմտահայերի մեջ մենք ունեցել ենք Հուշամատյաններ։ Արևմտահայ կուլտուրոլոգիայում դա եղել է։ Իմանալ կան էր կամ կողքի խոտակերները։ Դա վերադառնում մեր թեմային, բուն թեմային, պարոն Հարապետյան։ Տեսեք, տպավորություն է ստեղծվում, մենք դեպս ձեր խոսքերից եւ ինչ որտեղ էլ ես համաձայն եմ, որ փաստացի Արցախից, Արցախի խնդրից բոլորն էին ուզում ազատվել։ Եվ բոլորն էին ուզում ազատվել հանձնելով Արցախը եւ իրենց վրից գցելով պատասխանատվությունը։ Դուք ուզում եք։ Չէ, բոլոր իշխանավորները Արցախում եւ Հայաստանում այդտեղ կարող եմ, մենք շատ փոքր մարդիկ ենք, որ մեզ հարցնում են, մենք ինչ ենք ուզում։ Այսինքն մենք չեն հարցել։ Բոլոր ասելով նկատի ունենք վերնախավին, այո, Ղարաբաղի իշխանությունը եւ Հայաստանի իշխանությունը, բոլոր իշխանությունները։ Այո, երևի սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, ես չգիտեմ։ Ոչ, Լևոն Տեր-Պետրոսյանին մի խառնեք, Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկը լավագույնն էր թերևս, երբ մենք հաղթանակած կողմ ենք եւ ուժերի հավասարակշռությունը հոգուտ մեզ էր խախտված։ Արցախի հարցը լուծելն այլ բան է, Արցախը դատարկելը այլ բան։ Այո, բոլորն էին ուզում երևի Արցախը դատարկվել։ Որտեղից կմտածեին, թե երազային դրանք, որ գալու են Երևանի կենտրոնում ապրեն ու զվռնեն Երևանի կենտրոնում։ Ոչ, հիմա փարկասու, ես դա մոտավորապես կրկնում եմ, դաշնակցական նշանավոր գործիչ Փափազյանի խոսքերը, այն Փափազյանը, ոչ էս Փափազյանը, որ չգիտես ում խաղերը խաղում։ Երբ Բեյրութից
որը շատ հզոր հայկական գաղութ էր, հայերն արտագաղթում են քաղաքացիական կռիվների ժամանակ Կանադա եւ Միացյալ Նահանգներ եւ Եվրոպա, ինքը հրաշալի մի ելույթ ունեցավ Բաբկեն Փափազյան, հրաշալի մի ելույթ եւ ասաց, ուրեմն օրհնեք թուրքերին, շնորհակալություն հայտնեք թուրքերին, որ եթե ձեզ ցեղասպանություն արած չլինեին, դուք այսօր Նյու Յորքում չէիք հայտնվի կամ Լոս Անջելեսում չէիք հայտնվի։ Հիմա նույն բարերը սրանց է վերաբերում։ Ես հիշում եմ, որովհետև այդ ելույթը սովետական KGB-ի օրոք, ոչ թե հիմիկվա, որ սանատորիա է նմանվում բանտ նստելը, մենք ես եւ իմ լուսահոգի ընկերը այդ ձայնագրությունը արցախցիներին լսեցնում ենք դեռևս 83-84 թվականին եւ ոդկով անցնում ենք ամբողջ Արցախը։ Այնպես որ հիմա, եթե մենք դասեր կաղած լինեինք, նույն փոսի վրա չէինք սայթակի, չէինք գայթի։ Մենք երբեք դասեր չենք կաղում։ Այսպեսի մի հարց, պարոն Հարապետյան, կարծում եմ դա շատ կարևոր է։ Եթե մենք ընդունենք, որ սրբազան շարժումը եւ իշխանությունը Փաշինյանական նույն օրակարգն են սպասարկում, նպատակը Ռուսաստանը ի՞նչ են ուզում անել Հայաստանի հետ, դա էլ որպեսի պարզ լինի։ Ասացի, եթե ուզում եք նորից կրկնեմ, այստեղ ատոմիզացված միջավայր ստեղծել, բոլորը բոլորի դեմ միջավայրը, երբ որ կենսական խնդիր կառաջանա, որևէ մեկը մյուսի հետ քիմիանա, քվանտների միացում չունի, ուժերի միացում չլինի, շատ հրաշալի կատարում է դա Ռուսաստանը, մերոնք էլ ջուր են լցնում, եւ իշխանությունն է դրա վրա ջուր լցնում, եւ ընդդիմությունը, որտեղ արդեն տարակուսանքի տեղ չկա, ամբողջությամբ ռուսական շահերի սպասարկումներ են։ Եվ ստեղծեցին այդ միջավայրը, հետո ինչ ալինել, պլանը որն է։ Հետո 72 հաուբիցներից որևէ մեկը կարծում չէր կրակելու, այդա է լինելու, որովհետև հանձնելուց օրեր առաջ պատերին հայ բոլշևիկները թրուցիկներ էին փակցնում, ասում էին այդ կարմիր կոմունարկաներով թուրքերը, որ կգան, նրանք մեր եղբայրներն են, եկեք այս սրիկա կոռումպացված դաշնակցականներին հեռացնենք իշխանությունից, այն նույնն են անելու, երբ որ ողնաշարը, հոգևորը ջարդված է լինում, ոգեղենը ջարդված է լինում եւ այն փոխարինված է լինում օտար բառով եւ կստմնելի սին բառով, դուխով է փոխարինված լինում, հետևանքը դա է լինում։ Հիմա մենք կարծնել ենք հանձնել արդեն, այնպես չի, որ 2008 թվականի ընթացքում ես հրատարակության պատրաստեցի եւ հրատարակեցի Լեոյի մի անտիպ գործը կամ գրեթե անտիպ գործը անցյալիցը, այնտեղ նկատել էին, որ այո, հիմա լինելու է Կարսի դերում հանդես է գալու Շուշին, իսկ Ալեքսանդրապոլի դերում հանդես է գալու Սյունիքը, այնպես որ պարզ սև սպիտակի վրա գրված էր 2008 թվականին, թող հիմա ձևեր չթափեն, թե ուշողներ չեն եղել, պարզապես գիտեք այդ իմ պարտված տեսակը, որ ասում եմ, բայց դրանից ամենևին չի նշանակում, պետք չէ բխեցնել, որ պատրաստ եմ հարվածներ ուտելու, բացարձակապես ես գիտեմ, որ ռուսները հասցնելու են նրան, որ մենք միմյանց վրա կրակենք, այնպես չի, որ իմ տեսակը չի կրակելու, բայց ինքնապաշտպանման համար է կրակելու, չենք մորթվելու ոչ դրսի թուրքերից, ոչ ներսի ռուսական ծախուներից, որոնք եղել են եւ 120 տարի առաջ եւ այսօր կան ու բազմանում են։ Ժողովրդի ընտրությունը այս վիճակում, որը դուք նկարագրում եք, որն է, ինչպեսի պիտի լինի, ինչպեսի ընտրություն պիտի կատարի ժողովուրդը, վերջո եթե չլինեն արտահերտ ընտրություններ, ես հուսով եմ, որ արտահերտ ընտրություններ չեն լինելու, 26 թվականի ընտրություններ են լինելու, այնքան էլ երկար ժամանակ շատ չի մնացել, ժողովուրդը ում մեջ պիտի ընտրի, որովհետև ստեղ գոնը ես ինչով որ մասով եմ ձեզ հետ համաձայն, եւ սրբազանների եւ ներկա իշխանության շահերը համընկնում են մեկ հարցում, նրանք չեն ուզում, որ լինի երրորդ ուժ, որովհետև երրորդ ուժը խփում է երկուսին էլ, ժողովուրդը ում պիտի ընտրի ըստ ձեզ, մենք ունենք այդպիսի քաղաքական ուժեր կամ պոտենցիալ, որոնք պիտի ձևավորվեն նոր այդ ուժերը, ունենք այդպիսի բան Հայաստանում, ոչ ավելի եմ մասնատելու, նախորդ ընտրություններից առաջ, նախորդ ընտրություններից առաջ հիշում եք ինչքան շատ կուսակցություններ առաջացան, հիմա էլ առաջանում են, դրանով դա լակմուսի թուղթ է, կարող եք դատել ձեր լավատեսությունը, շատ է հիմնավոր թե քիչ, այսինքն մինչև 2026 թվականը իհարկե ես կուզենամ, որ օր առաջ գնան այս իշխանությունները, քանի դեռ ողքեղենությունը մինչև վերջ չեն զրոյացրել, KGB-ի նույն սենյակի տարբեր հերախոսներից զանգում են երկու թևին էլ նույն հանձնարարությունը տալու, եւ երկուսն էլ անում են, հիմնականում
խփում են միարտակետերին, տեսեք, մայրենի լեզու, հայ առաքելական եկեղեցի, խառնաշփոթ են սարքում, դա ապուշացում է, մանիպուլյացիաներից մեկի անվանումն է ապուշացում, հա, ուշադրությունը ցրել, ինչի մասին ասեք խոսում են, իսկ որ ասում եք, որ ժողովուրդը ինչի միջև ընտրություն պիտի կատարի, չի գալու այդ ընտրության ժամանակը, երբ որ քաոս է լինում, ինչ ընտրության մասն էր խոսքը, եթե 1920 թվականի ասենք նոեմբերին Հայաստանում ընտրություններ լինեին, 1920 թվականի այդ ժամանակ ուղղակի ինչպես որ արիստոկրատը վերնաշապիկն է փոխում, Հայաստանում կառավարություններ էին փոխվում, դա հիմա 2024-ն է, եւ ավելի ողորմելի վիճակ, իրոք ավելի ողորմելի վիճակ, որովհետեւ այն ժամանակ եթե մինչև վերջը անկյուն քշված չէին Նժդեհի դրաստամատկանայանի նման մարդիկ, ապա հիմա մինչև վերջ են նրանք անկյուն քշված, հիմա դաշտը մնացել է պարզապես սրիկաներին, բայց դա չի նշանակում, որ հայ ժողովուրդը, տեսեք, այդտեղ մի փոքր թուլիմացություն կար, որ ինչպիսի գիտակցություն ունեն, հա, ու մանտրի գիտակցաբար ժողովուրդները հավաքական գիտակցություն չունեն, նրանց հավաքականը կոչվում է բնաստ, այստեղ է, որ հույս կարող ենք տածել, թե մեր ժողովրդի բնազդը մինչև վերջ հիվանդ չէ, եւ բնազդաբար իր միջից կծանի հերթական ինքնապահպանման բնազդը, այո, բնազդների հիմնականը հենց դա է, այո, դրաမှာ էլ ինքնապահպանման բնազդով իր միջից նժդեհներ կծանի, որոնց անունը տալը պետք չէ, աման, այսօր շատ վախենալու է, ոնց կարելի անունը տալ նժդեհի, իսկ նժդեհին հայողներին կարելի է տանել եւ վստահել մեր 5000 տարեկան ժողովրդի կրթության գործը, դուք հասկանում եք, որքան ողորմելի ենք մենք այսօր եւ որքան թշվառ է մեր իշխանությունն այսօր, որքան սին է ու ոտաբոբիկ է մեր իշխանությունը, անդիմության մասին չեմ խոսում, որովհետեւ իրենք, ինչպես Նիկոլն էլ շատ լավ կարողացել էր գիշել մի անգամ, թող մերելներն իրենց մերելներին թաղեն, բայց որ իր միջից, ինչպես նշել էր ասում Անդրանիկի մասին, երբ որ գալիս է օրհասական վիճակը, սովորական մի հյուսն պլոտնիկ, հա, դառնում է Անդրանիկ, ես վստահ եմ, որ կլինեն, բայց այն, ում հիմա դուք տեսնում եք, չեն լինելու, դրանց միջից չհուսակ, դրանց որ կորել, որտեղ կուշտ է, այնտեղ են հայտնվելու, ինչպես Տերյանն ասում, այլ դրանք, ինչպես ինքը տակարանում է ասված իմաստունների կողմից, մերժված քարը դարձավ տաճարի անկյունաքարը, ինչպես որ մերժված Նժդեհը, հա, աքսորված էր ուղակի Սյունիք, մտածում էին, թող գնա ինքը իր մուրն իր գլուխը, բայց եթե այսօր մենք վաճառքի առարկա սարքած առևտուր անելու հնարավորություն ենք ստացել, Գարեգին Նժդեհի պահած շահած Սյունիքով ենք ստացել, եւ հիմա թող ճորթո չխոսեն մերոնք, էլի մերոնց շահածն ինչն է, այն որ ցույց է տալիս էսպես 29000, չգիտեմ որքան, էդ էլ իրեն շահածը չի, էդ էլ Միասնիկյանի նման ապերախտների շահածը, հեսա ուզում անունը տայ, տվեք, իրոք կարող է, գիտեք, ես ժամանակին հիացած եմ եղել Միասնիկյանով, հիմա այնքան ամաչում եմ դրա համար, որ հիացած եմ եղել, երեք խոսել եմ ես իրենց մասին, Միասնիկյան, Կասյան, ինչ որ առումով, հո, ժամանակը Կասյանը մինչև վերջ սրիկաներից է, Մռավյան, այն հեղկոմը, Շահումյան, 5 Ղարաբաղցի Շահումյանը ուրիշ կերպ արել, ես ուզում ասել, ինչ որ առումով նաև Շահումյան, իսկ այդ Կասյանները դրանք են 5 Ղարաբաղցի մի Զանգեզուրցի 6 տականքներն են հեղկոմականները, որոնք Բաքվում ստեղծվեցին եւ եկան, հիմա չգիտեմ արդյոք Բաքվի բանտերում հեղկում են սարքում թե ոչ, եւ վերջի հարցը պարոն Հայրապետյան, իսկ ժողովուրդը պատրաստ է դրան, ժողովուրդը պատրաստ է գոնե տարբերակել այդ Նժդեհին Միասնիկյանից, այդտեղ ես չեմ կարող հստակ պատասխանել, կամ ես տգետ եմ, չեմ կարող ասել, դրա համար էլ ազնվորեն ասի, իմ հույսը միայն դա է, ես հուսում եմ, բայց հույսի համար տրամաբանական հիմք դնել բավականին բարդ է ինձ համար, չգիտեմ, ես դեռ հույս ունեմ, որ մերժված տաճարի անկյունաքարերը, այսինքն հյուսներին կգտնի, այդ ոնց էլ բոլորը գնում էին մինչև այդ Սյունիք, ոչինչ չէր ստացվում, բայց որ հենց անկեղծություն է տեսնում, ասած մագնիսի նման ձգվում է դեպի Նժդեհ, հա, ինչպես ձգվեց դեպի Նժդեհ, հիմա էլ գուցե այդպես կլինի, ցավը նրանում է, որ հիմա 21-րդ դարը, տեխնոլոգիաների դարը, եւ այդ պայմանական Միասնիկյանները, հա, եթե ընդունենք ձեր տերմինաբանությունը, ամեն ինչ կանեն, որպեսզի այդ Նժդեհին փչացնեն,
եւ անում են այդ անկեղծությունը, այդ ի սկզբանե հենց տեսնում են միանգամից փքչացնում։ Շատ ապրեք, դրա համար բրավո էլի, մենք մեր փորձի վրա չսովորեցինք, օտարները սովորեցին, ռուսները սովորեցին, զգացին, որ Սյունիքում է պետք, այնտեղ տարան լցրեցին, հյուպատոսություն բացեցին, բան, հա։ Դա չեմ բացել, ուզում են։ Հա, բայց համենայն դեպս հասկացան, որ այնտեղից է վտանգը, իսկ մենք այնտեղ պիտի հզորացնեինք ես իմ ոնց։ Դա շատ կարևոր բան է, նույնիսկ Արցախը երբ այսպիսի վիճակի առջև կանգնած չէր, մեր երանելի ժամանակներն էին, երբ որ խոզի նման լափում էին մեր առաջնորդները Արցախը իրենց համար ուղակի խնջույքի վայր էր, այն ժամանակ էինք զգուշացնում, որ Սյունիքը, Սյունիքը, Երևանում 1 մետր անգամ ասֆալտ փռելու մենք իրավունք չունեինք, քանի դեռ մեղրին դրախտավայր չէինք սարքել։ Այդ մասին այնպես չի, որ Շանթ Հարությունյանի հետ ասուլիսում մենք ասել ենք 2000 թվականին, բառացի ես կրկնեցի, մեջ բերեցի իմ խոսքը, 2020 թվականին, ներողություն, 2000 թվականին մեր ասուլիսից, 24 տարի առաջ ասվածից, այնպես որ մենք չկարծենք, որ ժողովրդին թեկուս տեխնոլոգիաները շատ են եւ բոլորը գտնվում են իրենց ձեռքին, գրեթե բոլորը գտնվում են իրենց ձեռքին, հաջողելու են։ Մենք երևի այն ֆիլմի շուրիկի շան նման պիտի լինենք, որ տեղը հաբերը կուճ տանք օտարի, մեզ անհրաժեշտը վերցնենք եւ մյուսը շպրտենք։ Ինչ է նշանակում Սալավյովին արգելումը, ձևեր թափումի Սալավյովին, Սալավյովը, որ աններ հանել իբրև հայկական եւ հայերի դեմ ոչ մի վատ բան չի ասել, Նիկոլի դեմ ասել է, իշխանության դեմ ասել է, այսինքն իրենց հայողներին են փակում, թե Հայաստան, իրենք են էլի Կովկասի գերուց, հա, իրենց բուրդը պետության բրդի հետ թող չխառնեն, իրենք սովորական բորենիներ են, եւ երեկ էին բորենի, եւ այսօր են բորենի, այն 10 արդարների մասին է խոսքը, որոնք եթե լինեին Սոդոմն ու Գոմորը չէին ավերվելու։ Վերջը այնքան էլ լավատես չստացվեց, բայց ունենք ինչ ունենք, շնորհակալ եմ ձեզ, պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ անկեղծության համար, շնորհակալ եմ ձեր մոտեցումների համար, շնորհակալություն։ Մեր հյուրներ հանրային գործիչ Միքայել Հայրապետյանը, մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։